Վրաստանի վարչապետի հետ հանդիպմանը Ալեն Սիմոնյանը պատմել է Ադրբեջանի առավելապաշտության, Հայաստանի տարածքի վրա սեպտեմբերյան լայնածավալ հարձակման, դրա հետևանքով Հայաստանի տարածքի որոշ հատվածների օկուպացիայի մասին։ Վրաստանի վարչապետն ասել է, որ բոլոր կողմերի ընդհանուր շահերից է բխում իրավիճակի ժամանակին ապա էսկալացումը և չլուծված խնդիրների շուրջ երկխոսության վերսկսումը։ Այս առումը Վրաստանի առաջարկած խաղաղ հարևանության նախաձեռնությունը կողմերի համար կարող է ամուր հիմք դառնալ միմյանց նկատմամբ վստահությունը վերականգնելու համար։ Արցախի կարգավիճակի և արցախահայության իրավունքների ապահովման հարցը մնում են առաջնային։ Ղարիբաշվիլիի հետ հանդիպմանն ասել է Ալեն Սիմոնյանը։ Հանդիպում վրացի պաշտոնակցի հետ, օրակարգում նախ Հայաստան-Վրաստան հարաբերություններ և միջխորհրդարանական գործակցություն։ Մենք մեծապես հետաքրքրված ենք Վրաստանի հետ ռազմավարական գործընկերության հաստատման ուղղությամբ։ Ալեն Սիմոնյանը կարևորել է տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատման ու ապահովման ուղղված Վրաստանի քայլերը։ Չնայած հայկական կողմի տարածաշրջանում խաղաղության և կայունության հաստատելու ջանքերին, Ադրբեջանը շարունակում է իր առավելապաշտական և ագրեսիվ քաղաքականությունը, վտանգելով տարածաշրջանի անվտանգությունը։ Քննարկել են ենթակառուցվածքային ծրագրերի վերաբերյալ հարցերը, որոնք միտված են ապահովելու տրանսպորտային միջազգային նախագծերում ներգրավվածությունը։ Վրացական կողմը հայտնում է, որ Վրաստանի խորհրդարանի նախագահը վերահաստատել է Թբիլիսին պատրաստ է Երևանի և Բաքվի միջև միջնորդ լինել։ Անի Ավետյան, ժամը լրատվական։